Ծառայողական նախագահ, հարգելի գործընկերներ, գիտեք արդեն, որ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է ավելի քան 8% տնտեսական աճ, և մենք նախորդ մեր հանդիպումների ժամանակ էլ խոսել ենք տնտեսության աճի, տնտեսության պոտենցիալի մասին, և ընդհանրապես տնտեսագետները կարծում են, որ Հայաստանի տնտեսությունը վերջին տարիներին իր պոտենցիալից ավելի նե անում կամ ավելի մեծ արդյունքներ է արձանագրում, բայց մյուս կողմից տնտեսագետները համաձայն են նաև այն պնդման հետ, որ տնտեսական աճը իր հերթին մեծացնում է նաև մեր տնտեսական պոտենցիալը։ Եվ հիմա կառավարության կարևորագույն խնդիրներից մեկն է քաղաքականությունները ուղղել այդ տնտեսական պոտենցիալի մեծացմանը և մեծացած տնտեսական պոտենցիալի իրացման հնարավորություններ ստեղծելու։ Եվ սա մենք ունենք այս խնդիրը և կարճաժամկետում, և միջնաժամկետում, և երկարաժամկետում, և այս առումով ուզում եմ ընդգծել ակնհայտ մի փաստ, որ տնտեսական պոտենցիալի մեծացման և առաջացած պոտենցիալի իրացման համար առանցքային նշանակություն ունի կրթությունը, ընդ որում մեր քաղաքական և հայեցակարգային ընկալումը այն է, որ կրթություն ասելով մենք չպետք է հատվածական ընկալենք նախակրթարանից կամ մանկապարտեզից միջև բուհ և ետբուհական կրթություն, պետք է նայենք մի ռազմավարության և մի ռազմավարական տրամաբանության մեջ։ Ես ուզում եմ անդրադառնալ մի քանի հարցերի, որոնց վերաբերյալ իմ կարծիքով մենք պետք է ռազմավարական մոտեցումներ որդեգրենք կամ արձանագրենք ռազմավարական մոտեցումները, որովհետև տեսեք նույն 3-5 տարեկան երեխաների վերաբերյալ ենք խոսում, և մենք որոշակի թիրախ ենք նախանշել, որին հասնելու հավանականությունը շատ մեծ է մինչև 2026 թվականը 3-5 տարեկան երեխաների մասին, բայց մենք երկարաժամկետում պետք է նաև որոշակի քաղաքականություն և ռազմավարություն որդեգրենք 1-3 տարեկան երեխաների մասին, կամ եթե կոռեկտ է ասել 0-3 տարեկան երեխաների մասին, որովհետև սա տնտեսական պոտենցիալի մասին է երկու կտրվածքով, առաջինը, որ ժամանակակից աշխարհում և այսինքն նույնիսկ առանց կառավարությունների միջամտությամբ ակնհայտ է, որ հենց 0 կամ 1 տարեկանից երեխաները ստանում են կրթություն և նույնիսկ լեզուներ են սովորում, բայց դա տեղի է ունենում առանց նախանշված քաղաքականությունների և առանց կառավարության միջամտության։ Եվ սա իր հերթին բերում է հարցը, որ կառավարությունը և պետությունները պետք է որոշակի քաղաքականություն որդեգրեն։ Երկրորդը, մենք շատ կարևորում ենք և ակնհայտ է նաև Հայաստանի համար, որ այս խնդիրը առավել սուր է, հաշվի առնելով, որ Հայաստանի բնակության մեծամասնությունը կանայք են, որ մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի կանայք հնարավորինս քիչ կանգնեն երեխա ունենալ, թե աշխատել կամ կարիերա անել երկընտրանքի առաջ, այն տրամաբանությամբ, որ իհարկե ժողովրդագրական իրավիճակի վերլուծությունը մեզ հանգեցնում է այն մտքին, որ այս խնդիրը, եթե մի քիչ կոպիտ և սուր ձևակերպենք, կանանց խնդիրը չէ, դա առաջին հերթին կառավարության խնդիրն է, որպեսզի այս հարցի պատասխանի որոշակի ֆորմուլաներ ձևակերպեն։ Շատ կարևոր եմ համարում հանրային անվտանգության և առողջության տեսակետից երկու խնդիր։ Մենք որոշել ենք, և դա ակնհայտ որոշում է, որ պետք է անդրադառնալ ընդհանրապես կրթական հիմնարկների անվտանգության ապահովման խնդրին, որովհետև բազմաթիվ են ցավոք դեպքերը, երբ տարբեր երկրներ այս խնդրի լրջությունը հասկացել են միայն այն ժամանակ, երբ ինչ-որ մի կոնկրետ իրադրության և իրավիճակների հետ են կանգնել։ Նաև մեզ համար այս խնդիրը այսօր շատ հրատապ է, այն տրամաբանությամբ, որ մենք ունենք որոշակի մտավախություններ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված և այլն և այդպես շարունակ, որը աշխարհում գլոբալ պրոբլեմ է և մենք պետք է այդ պրոբլեմի հետ առնչվենք, և իհարկե դպրոցական սննդի հետ կապված կարգավորումները նույնպես շատ կարևոր են, որովհետև գլոբալ առումով և Հայաստանի Հանրապետությունում երեխաների շրջանում ավելորդ քաշի հետ կապված պրոբլեմը դառնում է
համատարած եւ իհարկե մենք այստեղ պետք է նաեւ դպրոցական սննդի ոլորտում կարողանանք որոշակի քաղաքականություններ մշակել, իհարկե նաեւ զուգահեռ զարգացնելով դպրոցական ենթակառուցվածքները, որովհետեւ մենք դեռ խոսում ենք դպրոցական ենթակառուցվածքների մաշվածության մասին, երբ առանձին հաշվառենք դպրոցական մարզական ենթակառուցվածքները, կտեսնենք, որ այդտեղ իրավիճակը շատ ավելի վատն է, քան թե ընդհանրապես դպրոցական ենթակառուցվածքների մասով։ Ես կարծում եմ, որ մեզ համար ֆունդամենտալ պրոբլեմ է այն տվյալը, թե ծայրահեղ աղքատ ընտանիքների մասնակցությունը բուհական կրթության ոլորտում։ Սա շատ խորը պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք։ Իհարկե, մենք ենթադրում ենք, որ մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում պատկերը մի փոքր այլ է, բայց այնուամենայնիվ այդ սահիկը մեզ ինչա ցույց տալիս։ Մեզ ցույց է տալիս, որ ծայրահեղ աղքատ ընտանիքը շարունակելու է մնալ ծայրահեղ աղքատ ընտանիք, ու ծայրահեղ աղքատությունը արդեն դառնալու է ժառանգություն, որը սերնդե սերունդ ուղղակի փոխանցվում է, եւ սա էլ կառավարության խնդիրն է՝ մշակել մոտեցումներ եւ քաղաքականություններ այս շղթան ջարդելու համար։ Եվ աղքատության գնահատման այն նոր համակարգը, որ մենք ուզում ենք ներդնել, սա շատ կարևոր է, որովհետև ըստ էության մենք պետք է գնահատենք հարգելի գործընկերներ առանց ամաչելու, և դա մեր պարտքն է գնահատել, որ սա նաև սոցիալական ապահովության ոլորտում մեր վարած քաղաքականությունների արձագանքը և հետևանքն է։ Այսինքն, մենք ինչպես ենք և այն քաղաքական գնահատականը, որ մենք տվել ենք նախկինում, այդ գնահատականը արտահայտվել է նաև կրթության ոլորտում, որովհետև մենք ինչ ենք ասում։ Սոցիալական են քաղաքականությունները, որ երրորդ հանրապետությունում վարվել է, ինքը հենց եղել է նրա համար, որ աղքատը շարունակի մնալ աղքատ։ Ծայրահեղ աղքատին և աղքատին ասել ենք, կամ այդ կատեգորիայում գտնվող սոցիալական այդ կարգավիճակում կամ սոցիալական պաշտպանվածության այդ կամ անպաշտպանության այդ նիշում գտնվող մեր քաղաքացիներին ասել ենք, որ եթե դուք աղքատ եք և շարունակեք մնալ աղքատ, մենք ձեզ համար կսահմանենք այս արտոնությունը, այս արտոնությունը, այս արտոնությունը, բայց եթե հանկարծ դուք հաղթահարեք այդ աղքատությունը, մենք ձեզ կզրկենք այս արտոնությունից, այս արտոնությունից, այս արտոնությունից, և սա շատ լուրջ պրոբլեմ է, և մենք, ես հույս ունեմ, մենք արդեն իսկ քննարկել ենք, ընդունել ենք, չենք ընդունել, չէ, դեռ կառավարությունում, բայց ես կարծում եմ այն ծրագիրը, որը մենք ստացել ենք, ինքը առնվազն տեսական մակարդակում համոզիչ է, որ մենք մարդկանց անընդհատ մղելու ենք հաղթահարելու աղքատությունը, և իհարկե այնտեղ, այստեղ նաև կրթության ոլորտի հետ համադրումը շատ կարևոր է։ Բուհական ոլորտում մեր պրոբլեմները խորն են, որովհետև տեսեք, Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի 60 բուհ։ Կարծում եմ, այս արտահայտությունը արդեն մեզ համար, եթե ոչ կարմիր, գոնե դեղին նշան պետք է առնի, և ես ուզում եմ, որ մենք այս ստատուս քվոն լավ հասկանանք, որովհետև ամենայն հարգանքով ոչ մի առանձին բան նկատի չունենալով, այլ նկատի ունենալով ընդհանուր պատկերը։ 60 բուհ նշանակում է 60 ռեկտոր, 120 պրոռեկտոր, մի քանի 100 դեկան, 1000-ի մոտիկ դեկանի տեղակալ, և այլն, և այդպես շարունակ։ Եվ ոչ մի զարմանալի բան չկա, որ երբ որ մենք խոսում ենք բուհական համակարգի բարեփոխումների մասին, մենք զգում ենք, որ որոշակի լարվածություններ են առաջանում, որովհետև մենք խոսում ենք հարյուրավոր և հազարավոր մարդկանց, այդ, եթե շատ ուղիղ ասենք, կամ իրենց տեսակետից, մենք դրա մասին չենք խոսում, բայց իրենք ընկալում են այդպես այդ կարգավիճակներից զրկելու մասին, բայց մենք նաև սա մեր երկրի տնտեսական պոտենցիալի զարգացման և մեր ընդհանրապես մեր երկրի պոտենցիալի իրացման և զարգացման մասին է, որտեղ մենք բուհական ոլորտում մեր թերությունները մենք զգում ենք ամենտեղ, բացարձակապես ամենտեղ, որպես կառավարություն, երբ որ փորձագիտական պարզ հարցերի պատասխաններ ստանալը դառնում է ուղղակի անհնարինություն, ուղղակի անհնարինություն, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաները, ինչը վատ չի, որովհետև բարձրաստիճան պաշտոնյաները իրենք էլ պետք է կրթվեն, սովորեն և այդպես շարունակ, բայց պարզ հարցերի պատասխաններ, էլ չեմ ասում բարդ հարցերի պատասխաններ գտնելու համար ստիպված են գնալ անձամբ
Pentrel, gândnel, tehecuciunel, hamadrel, evani, evet pe șauna, ev sam meram în ore așa tanki masne. Ev meg esor, mer irakanucean, ev mer șorgeopatog irakanucean masin, hait na belumeg tehecuciunel, voronc mes kensakanore na rajeștein, asenk, jot taria raci, tas taria raci, evani, evet pe șauna. Asenk, în șana cum a vorit tehecuciuneli, evet giteliki head. Arăresvelu ճանապարհին մենք օրինակ 10 տարի ուշացել ենք, 5 տարի ուշացել ենք, կամ թեկուզ եթե 3 տարի ենք ուշացել, դա նույնպես իր նեգատիվ ազդեցություն է ունենում մեր երկրի վրա, եւ ուզում եմ նաեւ ընդգծել մի շատ կարեւոր արձանագրում, եթե օրինակ մենք Հայաստանի Հանրապետությունում բուհերը հավաստագրենք միջազգային ստանդարտներով, են ստանդարտները, որ գոյություն ունեն, ասենք Եվրամիությունում, Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բու հավաստագրում չի ստանա, ոչ մի բու, ընդ որում խոսքը վերաբերվում է եւ հայաստանյան բուհերին, եւ պետական բուհերին, եւ մասնավոր բուհերին. Մենք այսօր չունենք ոչ մի բու Հայաստանի Հանրապետությունում, որ եվրոպական չափանիշներով հավաստագրվի եւ ստանա բուհական գործունեության լիցենզը, եւ սա ֆունդամենտալ արձանագրում է. Եվ այս առումով ակադեմիական քաղաքը մեզ համար չափազանց կարևոր եւ ռազմավարական ծրագիր է, եւ իհարկե մենք պետք է այս առումով ընդլայնենք երկխոսությունը բուհական համակարգի, գիտական համակարգի, դիմորդների հարության հետ, որովհետեւ սա մեր երկրի ապագայի տեսլականի շատ կարևոր մաս է։ Ամենակարևոր շահարկման կամ քննարկման իմաստով ամենակարևոր թեմաներից մեկը, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ ի վերջո Երևան քաղաքում երկարաժամկետում պետք է ոչ մի բուխ չլինի, եւ ակադեմիական քաղաքից դուրս ոչ մի բուխ պետք է չլինի։ Հանրապետության բոլոր բուհերը հայաստանյան թե օտար երկրա մասնավոր թե պետական պետք է գործեն միայն ակադեմիական քաղաքում։ Ինչու? Որովհետեւ մենք սա ոչ թե նշանակում է ֆիզիկական տեղափոխություն բուհերի, սա նշանակում է, որ մենք իմիջայլոց, ես եվրոպական ստանդարտները խոսեցի, բայց եթե նույնիսկ մեր օրենքներով, այսօր մեր գոյություն ունեցող օրենքներով մենք փորձենք հավաստագրել եւ լիցենզավորել մեր բուհերը, ոչ մի բու այդ լիցենզավորումը չի ստանա։ Պատկերացրին, այսինքն մեր երկրում գործում է օրենսդրություն, որ բուհերը պետք է համապատասխանեն ստանդարտին, այս ստանդարտին։ Հայաստանի Հանրապետությունում այսօր գործող բոլոր բուհերը չեն կարող այդ լիցենզիոն պայմաններով անցնել։ Եվ ակադեմիական քաղաքի գաղափար իրականում էստեղից է ստեղծել։ Մենք ասել ենք, լավ, ո՞նց անենք, որ մեր բուհերը բերենք համապատասխանեցնենք նույնիսկ մեր օրենսդրությանը, որը ամենաբարձր ստանդարտը չի։ Եվ տեսել ենք, որ դրա հնարավորությունը չկա, չենք կարող այդ շենքերը վերափոխել, եւ այն, որովհետեւ ժամանակակից աշխարհում ակնհայտորեն ֆիզիկական ենթակառուցվածքը բովանդական ենթակառուցվածքի հետ պետք է համադրվի, որովհետեւ մեկ առանց մյուսի այդտեղ ճեղքի առաջանում։ Եվ այս է պատճառը, որ մենք ասել ենք, ուրեմն պետք է զրոյից սկսել այդ պրոցեսը, եւ այդտեղից առաջացել է հակառակ դեպքում։ Եվ իմիջայլոց այդ խնդրը ինչից է առաջացել, 60 բուհերի, եւ մենք ընդ որում այդ բուհերի պատճառով միջազգային սկանդալների մեջ ենք ընկնում, որովհետև մենք խոսում ենք Հայաստանի միջազգային հեղինակության մասին, բայց միջազգային մամուլում առնվազն տասնյակ հրապարակումներ են եղել, թե ինչպես են Հայաստանում օրինակ գործում բուհեր, ովքեր ֆեյք բժշկական դիպլոմներ են վաճառում, տարբեր մասնակիցությունների ֆեյք բժշկական դիպլոմներ են վաճառում, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ երբ որ մենք գնում ենք այդ բուհերի հետևից, այդ բուհերը փակելու այն տրամաբանությամբ, որ նրանք այդ արտոնագրման պայմաններին չեն համապատասխանում, իրենք մի շատ լեգիտիմ փաստարկ են բերում, ասում են, լի կներեք, մի հատ եկեք գնանք ձեր պետական բուհերը նայենք, շատ լավ, դնում եք այդ ստանդարտը, մենք ոչ մի խնդիր չունենք, ուրեմն այդ ստանդարտը դրեք բոլոր բուհերի համար, եւ մասնավոր բուհերի համար, եւ պետական բուհերի համար, եւ օտար երկրա բուհերի համար, եւ հայաստանյան բուհերի համար։ Այստեղ է, որ մենք գնում ենք ու առարեսում ենք, որ տեսնում ենք, որ հայաստանյան բոլոր բուհերը, եթե շատ սկզբունքային գտնում ենք, բոլոր բուհերը պետք է փակվեն այն տրամաբանությամբ, որ արտոնագրման պայմաններին չեն համապատասխանում։ Հիմա հետևաբար, եթե մենք երկարաժամկետում տեղափոխում ենք բուհեր ակադեմիական քաղաք, որը ըստ էության մեգա նախագիծ է,
միլիարդ եւ ավելի դոլարի ներդրում երկար ժամկետում դա կպահանջի։ Հարցազրկում, բա հին շենքերն ինչ են լինելու։ Նախկինում Հայաստանում այդ պրակտիկան է գործել, որ նոր ենթակառուցվածք ստեղծելու համար հին ենթակառուցվածքների շենքերը օտարվում են շինարարների եւ այլն, բայց մենք ընդհանրապես հասկացանք, որ դա վատ գաղափար է, եւ մենք հիմա քննարկում ենք հետեւյալ գաղափարները, հետեւյալ գաղափարը, որ այդ բոլոր շենքերը Երևան քաղաքի իրենք համախմբվեն մի կազմակերպության մեջ եւ միջազգային հեղինակություն ունեցող ընկերության տրվեն կառավարման որպես տարածքներ։ Եվ այնտեղից գեներացվող ամբողջ գումարը գնա ակադեմիական քաղաքի, այսինքն ակադեմիական քաղաքի եւ բուհական համակարգի ֆինանսավորմանը, այդ քննարկելու հարցը, որպես պետական բյուջեի եկամուտ, թե ուղղակի գնա ակադեմիական քաղաքի հիմնադրամի հաշիվներին, բայց սա այնա ինչի մասին այսօր մենք մտածում ենք։ Գիտության ոլորտում արդեն ասված, որ ըստ էության 2018 թվականին եղել է գիտության ֆինանսավորումը 14.3 միլիարդ դրամ, 2024 թվականին 40.2 միլիարդ դրամ է եւ գործնականու գրեթե 3 անգամ ավելացել է ֆինանսավորումը, եւ նաեւ գիտաշխատողների աշխատավարձն է բարձրացել, եւ շատ կարեւոր է, որ մենք նաեւ սկսել ենք բավականին մեծ ծավալով սարքեր սարքավորումներ ձեռք բերել գիտության համար, գիտության հետ պրակտիկ հատվածը եւ ֆունդամենտալ հատվածը ուժեղացնելու համար, եւ նաեւ կառուցակարգային փոփոխություն ենք արել։ Այժմ մենք ունենք բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտե, որը այս տարվանից արդեն գործում է, եւ իհարկե մեր ընկալումը եւ պատկերացումը այն է, որ այս ծրագրերը պետք է ռեֆորմները պետք է ծառայեն Հայաստանի տնտեսական զարգացմանը եւ ընդհանրապես Հայաստանի զարգացմանը, որը մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետության պետական շահն է, եւ համփոփելու համար այս միտքը ուզում եմ ներին գցել, նույնիսկ նաեւ մենք մեր պետության գործության ընթացքում անդադ փնտրել ենք, թե լավ, Հայաստանի Հանրապետության պետական շահ ասելով ի վերջո ինչ նկատի ունենք, եւ մեր եզրակացությունը այն է, համենդեպս մենք փորձում ենք այդ հայեցակարգը դնել մեր գործողությունների հիմքում, որը ելի իմիջիայլոց ֆունդամենտալ գիտության եւ հետազոտության հարց է, բայց ելի այդ հարցերի պատասխանները փորձում ենք գտնել, փնտրել եւ գտնել կառավարությունը ըստ էության միայնակ, բայց մեր արձանագրումն այն է, որ Հայաստանի պետական շահը Հայաստանի տնտեսական զարգացումն է եւ կամ Հայաստանի զարգացումը, որը հնարավոր չէ պատկերացնել առանց տնտեսական զարգացման։ Շնորհակալություն։